Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 39։ Վարժություն 79։ Համեմատիր։ Տերցալ պետք է դնենք մեծի փոքրի կամ հավասարման նշան։ Թվերի համեմատելը շատ հեշտ է։ Նայում ենք թվերի հազարավորներին, ապա հարյուրավորներին եւ վերջում տասնյակներին ու միավորներին։ Միավորներով թվի համեմատելիս նայում ենք միայն թվի մեծությանը։ 8-ը 9-ից փոքր է, հետեւաբար դնում ենք փոքրի նշան։ 8000 եւ 9000 նայում ենք հազարավորներին։ 8-ը 9-ից ցածր է, փոքր է, դնում ենք փոքրի նշան։ 80000 90000։ Ցածր է, դնում ենք փոքրի նշան։ Որովհետեւ թվերը երկուսն էլ հնգանիշ են, սակայն 8-ը 9-ից փոքր է։ 800000 եւ 900000 Թվերը վեցանիշ են, սակայն 8-ը 9-ից փոքր է, հետեւաբար դնում ենք փոքրի նշան։ Բ տարբերակում 5000 եւ 4000։ Թվերը քառանիշ են, հազարավորների շարքում 5-ը 4-ից մեծ է, դնում ենք մեծի նշան։ 25000 եւ 24000։ Հազարավորների շարքում 25-ը 24-ից մեծ է, դնում ենք մեծի նշան։ 325000 եւ 324000 100 հազարավորների շարքում 3-ները հավասար են, 2-ները հավասար են, իսկ հազարավորների շարքում 5-ը 4-ից մեծ է, դնում ենք մեծի նշան։ 478000 եւ 521000 նայում ենք առաջին թվերին։ 4-ը 5-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան։ Գ տարբերակում 5000 եւ 9000 5-ը 9-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան։ 37000 եւ 41000 37-ը 41-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան։ 218000 եւ 199000 218-ը 199-ից մեծ է, դնում ենք մեծի նշան։ 487000 եւ 482000 487-ը 482-ից մեծ է, դնում ենք մեծի նշան։ Այս թվերը համեմատելը հեշտ էր, որովհետև մեծ mass-ը նրանք վերջավորությունում ունեն զրոներ։ Այն էլ իրար հավասար քանակությամբ զրոներ։ Ավելի դժվար է համեմատել այն թվերը, որոնց հարյուրավորները, տասնավորները եւ միավորները տարբեր են։ Բարձություն 466 Ասա 5 թվեր, որոնք տրված թվերի միջև են։ Ինչպես նայում ենք բոլոր օրինակներում թվերը 1-ից 6-ից մեծ են 10-ով։ Հետևաբար այս միջակայքում անց 5 թիվ գտնելը հեշտ է։ Պետք է պարզապես գրել առաջին թվից մեծ եւ երկրորդ թվից փոքր թվեր։ Օրինակ 820-ի եւ 830-ի արանքում կգրենք 821, 822, 823, նույնիսկ 827։ Կարևոր ճի է, որ դրանք իրար հաջորդական թվեր լինեն։ 1000-ի եւ 1010-ի միջև 1001, 1002, 1007, 1008, 1009։ Պետք չէ վախենալ հնգանիշ եւ վեցանիշ թվերից։ Միեւ նույնն է, դրանք նույնպես իրարից մեծ ու փոքր են 10-ով։ Օրինակ, ամենավերջին օրինակին եկեք նայենք Կարող ենք գրել 125541 125542 125543 44 45 որը որ, որ կցանկանակ։ Բաժություն 467։ Շարունակելով 1-ը մյուսին լրացրեք վանդակները։ Նման աշխատանք մենք արդեն կատարել ենք։ 640-ը բաժանում ենք 80-ի։ Ստացված պատասխանը գրում դատարկ վանդակում։ Աppa այդ թիվը բազմապատկում են 50-ով։ Ստացված պատասխանը գրում երկրորդ ազատ վանդակում, եւ այդ պես կատարում վարժությունը մինչև վերջ։ Վարժություն 468։ Արտագրիր տրված թվերից առաջ եւ հետո գրելով եւս մեկական թիվ։ Եկեք նայենք թվերին եւ հաշվանանք հաջորդականությունը։ 4236, 4237։ 4238։ Գրելու ենք հաջորդ եւ նախորդ թվերը։ Առաջին ցած կողմի կետերի փոխարեն կգրենք 4235, իսկ վերջին աչք կողմի կետերի փոխարեն կգրենք 4239։ Երկրորդ օրինակում թվերը բարձրանում են 50-50։ Հետևաբար առաջինը կգրենք 6300 Դրան կհաջորդի 6350, 6400, 6450 եւ հետո 6500։ Երորդ օրինակում թվերը բարձրանում են 100-ը 100։ Հետևաբար կգրենք 7300, 7400, 7500, 7600, 7700։ Բ՝ տարբերակում Թվերը հաջորդում են միմյանց մի առաջին օրինակում։ Կգրենք 2598, 2599, 2600, 2601, 2602։ Երկրորդ օրինակում թվերը բարձրանում են 50-ով 50։ Կգրենք 3500, 3550, 3600 3650 3700 գ տարբերակում երրորդ տարբերակում թվերը դարցալ բարձրանում են 100-ներով։ Կ գրենք 5200 5300 5400 5500 5600։ Բարժություն 469։ Մեքենაბանի քտրի համառոտագրությունն ու լուծումը։ Սոնան 5 ձվի համար վճարեց 250 դրամ։ Որքան դրամ պետք է վճարի Աննան 8 ձու գնելու համար։ Համարոտագրությունը գրել է. 5 ձուն արժե 250 դրամ, 8 ձուն արժե անհայտ։ Նախ բաժել է 1 ձվի արժեքը 250-ը բաժանել է 5-ի և ստացել 50 դրամ, ապա 50 դրամը բազմապատկել է 8-ով՝ 8 ձվի արժեքը։ Իսկ վերջին 3-րդ կետում ունենք հավասարություն, միанկամից բոլոր գործողությունները կատարել են մեկ հավասարության մեջ։ Խնդրություն 470։ Աննան գնել է 4 ծաղկապաղակ, իսկ Աշոտը 5։ Որքան գումար է վճարել Աշոտը, եթե Աննան վճարել է 360 դրամ։ Եկեք նախ ճարզենք ծաղկապաղակի արժեքը։ Դրա համար պետք է 360-ը բաժանենք 4-ի։ Եվ կստանանք 1 բաղապաղակի արժեքը։ Ապա ստացված պատասխանը կբազմապատկենք 5-ով եւ կստանանք, թե որքան գումար է վճարել Աշոտը։ Բ տարբերակը։ 5 կիլոգրամ շաքարավազն արժե 1500 դրամ։ Որքան պետք է վճարել 8 կիլոգրամ շաքարավազ գնելու համար։ Դարձյալ պետք է գտնենք 1 կիլոգրամ շաքարավազի գինը։ 1500-ը կբաժանենք 5-ի։ Стаացված պատասխանը կբազմապատկենք 8-ով իմանալու համար 8 կիլոգրամ շաքարավազի գինը։ Բաժություն 471։ Հաշվիր, թե որքան դրամ կա յուրաքանչյուր խմբում։ Որ խմբի գումարով, որ իր կարելի է գնել։ Պատկերված թղթադրամների գումարները պետք է գումարել իրար։ Օրինակ, առաջին տաբերակում 10000-ին գումարած 1000 գումարած 5000 գումարած 500 100, 50, * 100 * 50 * 20։ Երկրորդ կետում 10000 * 5000 * 2 անգամ 1000 * 500 * 200 * 20 * 50։ Երրորդ տարբերակում 10000 * 2 անգամ 1000 * 2 անգամ 5000 գումարած 500 գումարած 200 գումարած 20 գումարած 10։ Ապա, ստացված պատասխաններին նայելով կարող ենք ասել, թե որ իրը կարող ենք գնել։ Եթե մեր ստացած գումարը մեծ է նշված առարկայի արժեքից, նշանակում է կարող ենք գնել նշված առարկան։ Իսկ եթե փոքր է, չենք կարող։